Հրապարակը գրում է Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանազատման հանձնաշողովների կանոնակարգը ԱԺ-ում հավանաբար կքննարկվի հոկտեմբերի 22-ին մեկնարկելիք հերթական նիստերի ընթացքում։ Այն արդեն ընդգրկված է Արտաքին հարաբերությունների հանձնաժողովի հոկտեմբերի 21-ի նիստի օրակարգում։ Թերթի տեղեկություններով պատիվ ունեմ խմբակցությունում այս պահի դրությամբ որոշում ունեն չմասնակցել քննարկմանը և ամոթալի ակտի ընդունման պատասխանատվությունը թողնել իշխանություններին։ Հայաստան խմբակցության թերթի աղբյուրն ասել է, որ այս պահին դեռ որոշում չունեն։ Ի դեպ, կանոնակարգը վավերացնելուց հետո թերևս սահմանազատման գործընթացը նոր թափով կշարունակվի։ Անգամ իշխանական շրջանակներում են խոսում, որ Ալիևը հաջորդը Տիգրան Աշենն է պահանջում, ԿՊ-յում բուրըն քննարկման թեմա է դարձել, որ Փաշինյանն իր ստորագրությունը չի դրել կանոնակարգի տակ, ՍԴ-ը ուղարկելուց առաջ էլեկտրոնային եղանակով է ուղարկել, իսկ ՍԴ-ի դիմումների պատշաճ ձև են համարվում ստորագրությունն ու կնիքը։ Դրանից հետո ՍԴ-ն այդ հարցով դիմել է կառավարություն, մեր Գրիգորյանը լիազորագրով ստորագրել է, որ համարվի պատշաճ ընդունված։ Սա նշանակում է, որ Փաշինյանն անձամբ չի ուզում պատասխանատվություն ստանձնել այդ խայտառակ փաստաթղթի Հայաստանից նոր տարածքային սիջումների հետ կապված, և այն դնում է փոխվարչապետի, իսկ շաբաթներ անց արդեն ուսապարկերի ուսերի։ Փաստը գրում է 2018-ի իշխանապողությունից հետո Փաշինյանի առաջին քայլերից մեկը եղավ մարտի 1-ի գործով քրեական գործ հարուցելը երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ, որը փաստացի 2.5 տարի գտնվում էր մեղադրյալի կարգավիճակում և շուրջ 530 օր անազատության մեջ։ Եվ ահա, նախ սահմանադրական դատարանը հակասահմանադրական ճանաչեց քրեական օրենսգրքով նախատեսված հոդվածը, որով գործ էին հարուցել ու մեղադրում էին Քոչարյանին 2008-ին, Պաշտպանության փոխնախարար Յուրի Խաչատուրովին և զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Սեյրան Օհանյանին։ Հետո Երևանի ընդհանուր իրավասության դատարանը ստիպված որոշում ընդունեց, որով քրեական գործը կարճվեց և ապա արդարացրեց Քոչարյանին ու մյուսներին։ Ի սկզբանե իրավաբանները նշում էին, որ այս քրեական գործը փուչիկ է, ինչը հաստատեցին թե ՍԴ-ն, թե ընդհանուր իրավասության դատարանը։ Այդուամենայնիվ Նիկոլ Փաշինյանը, ինչպես երևում է, չի անձնվում և որոշել է նույն ոչխի վրա երկրորդ անգամ կանգնեցնել իրավապահ համակարգը։ Արդեն հակակոռուպցիոն դատարանում վերսկսվել է նույն անունով մի դատավարություն, որի բացատրությունը հոդվածը մեղադրանքը այդպես էլ հասկանալի չեղավ ոչ միայն հանրությանը, այլև իրավաբաններին։ Առաջին իսկ նիստը ցույց տվեց, որ գործ ունենք, ինչպես Երեք Քոչարյանը նշեց, իրավաբանական խուլիգանության հետ։ Այն, ինչը կատարվում է, աբսուրդի ժանրից է և ընդհանրապես կապ չունի իրավաբանության հետ, ասել էր նա։ Բանն այն է, որ կա քրեական գործ, բայց փաստացի չկա մեղադրանք։ Երեք թերթի հետ զրույցում մի քանի իրավաբան նշել են, որ այս պարագայում իշխանությունները երկու ճանապարհ ունեն. կամ հրատապ կարճել գործը, ինչը նշանակում է նորից խայտառակ լինել, կամ շարունակել խախտել օրենքները, գնալ մինչև վերջ, չխորշելով հերթական հակաօրինականություններից ու խայտառակվել ամեն հերթական նիստի ընթացքում այնքան երկար, որքան հնարավոր կլինի ձգել գործը, գրում է թերթը։ Հրապարակն էլ գրում է, նախորեին քնչական կոմիտեն նշել էր տասնամյակը, բայց դրսից գրեթե ոչ ոք չէր շնորհավորել ու դա խոսում էր այն մասին, որ ԿՊ-յում դժգոհ են Արգիշտի Քյարամյանից։ ԱԺ-ի մեծամասնությունն էլ ուզում է օրենսդրական փոփոխությամբ Քյարամյանին հաշվետու դարձնել ԱԺ-ին, բայց երեկ օպերայում հանդիսավոր նշել են ԿԿ-ի տասնամյակը, որին մասնակցել է նաև Փաշինյանը ու ելույթ է ունեցել, չգիտես ինչու այս անգամ էլ խոսել է Չարաբաստիկ զրոյական կետից, ասելով քնչական կոմիտեի 10-րդ տարեդարձը, ինչ որ առումով ուզում եմ համարել զրոյական կետ, ոչ թե այն առումով, որ կատարված աշխատանքը զրոյացնում կամ դեն է նետվում, այլ զրոյական կետ այն առումով, որ ամեն զրոյական կետից ամեն հաջորդող կետում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների զգացողությունը, համոզմունքը պետք է ավելի ու ավելի խորանա երկրում արդարադատության, արդարության, օրենքի ու օրինականության առկայության մասին մեջբերման ավարտը։
Հրապարակը գրում է ԲԴԽ նախկին անդամ Վիգեն Քոչարյանին ու ներկայիս անդամ Հայկ Գրիգորյանին տեղափոխում են Վճռաբեկ դատարան։ Քոչարյանին քաղաքացիական, Գրիգորյանին քրեական պալատ, ԲԴԽ-ն ԱԺ-ին է ներկայացրել երեքական տեկնացու, որոնց թվում Քոչարյանն է, որը մի քանի ամիս է անգործ է, հունիսի 25-ին լրացավ նրա լիազորությունների ժամկետը։ 5 տարվա ընթացքում նա հլուհնազանդ ծառայեց իշխանություններին, ուստի սպասելի էր, որ անգործ չեն թողնի։ Օրենքի պահանջով եւս 2 թեկնացու է ներկայացվել՝ Շիրակի մարզի դատավոր Գուրգեն Մալխասյանը եւ Երևանի կենտրոնի նոտար Ատոմ Հայրապետյանը, իսկ քնչական կոմիտեի նախկին ղեկավար Հայկ Գրիգորյանը ԲԴԽ-ի անդամ դարձավ 22 թվականին 5 տարի ժամկետով։ Գրիգորյանի պրավադնիկներն էլ Երևանի դատավորներ Հովանես Ավաքյանն ու Նելի Բաղդասարյանն են։ Տեղեկություն կա, որ ԲԴԽ-ի անդամի թափուր պաշտոնը կհամալրվի իշխանությունների սրտի փաստաբան Տիգրան Եգորյանով։ Ժողովուրդը գրում է Եվրոպական Միության անդամակցության հարցով հանրակրվե անցկացնող արտախորհրդարանական ուժերը, որոնք դեռ սեպտեմբերի 16-ից ստորագրահավաք են անցկացնում, գոհ չեն արդյունքներից։ Թերթը նախաձեռնողներից տեղեկացել է, որ պահանջվող 50,000 ստորագրությունների 2/3-ն են հավաքել մինչև օրս, այսինքն մոտ 33,000, մինչդեռ սպասելիքներն ավելին են եղել։ Եթե հաշվի առնենք, որ ստորագրահավաքը ոչ միայն Երևանում է, այլև Հայաստանի մյուս քաղաքներում եւս, ապա հավաքված ստորագրությունների թիվը մեղմ ասած խոստումնալից չէ, իսկ եթե նաև հաշվի առնենք, որ ԱԺ-ում մերժվելուց հետո նույն թիմով շուրջ 300,000 ստորագրություն հավաքելու անհրաժեշտություն է լինելու, ապա լուրջ խնդիր կա։ Թերթը գրում է, որ խորհրդարանում մերժվելու սցենարը շատ հավանական է, քանի որ Փաշինյանը արդեն բացեի բաց հայտարարել է, որ ԵՄ-ին անդամակցելու հարցով հանրակրվե անցկացնելու անհրաժեշտություն չի տեսնում։ Հրապարակն էլ գրում է խորհրդարանում շրջանառության մեջ է դրվել ընտրական օրենսգիրքը, փոխելու վերաբերյալ նախագիծ փոփոխվող հոդվածներն ընթերցելիս տպավորություն է ստեղծվում, որ ընտրություններից առաջ Նիկոլ Փաշինյանը ընտրական օրենսգիրքը ձևում է ամբողջությամբ իր հակով, որ ընտրակեղծիքներն իրականացվեն օրենքի շրջանակներում և խուսափեն հնարավոր տհաճանակ ընկալներից։ Օրինակ, հետևյալ հոդվածն են ներմուծում, թե ոչ ոք չի կարող հարկադրել ընտրողին բացահայտելու, թե ինչպես է ընտրողը մտադիր քվյարկել կամ ինչպես է քվյարկել թեկնածուի կուսակցության կամ կուսակցությունների դաշինքի օգտին։ Մինչդեռ գործող օրենքում ճիշտ հակառակ ձևակերպումն է. ոչ ոք իրավունք չունի պարտադրելու ընտրողին քվյարկելու որևէ թեկնածուի կուսակցության կուսակցությունների դաշինքի օգտին կամ դեմ, ինչպես նաև հարկադրելու ընտրողին մասնակցել կամ չմասնակցել ընտրություններին։ Թերթը այս նախագծին առաջիկայում մանրամասն կանդրադառնա, իսկ այժմ նշում է, որ իշխանական աղբյուրների փոխանցմամբ ընտրական օրենսգիրքը փոխելը մեկ նպատակ է հետապնդում՝ ապահովել ԿՊ-ի վերարտադրությունը։